Այսօր գտնվում ենք Արամ Խաչատրյան համերգասրահում, որտեղ տեղի է ունենում «Կոչումը կին» ոսկեկոդ 2023 մրցանակաբաշխությունը։ Մրցանակաբաշխությունը նվիրված է հայրենիքում և արտերկրում գործունեություն իրականացնող հայ ստեղծարար կանանց։ Նրանք իրենց հայկական արտադրության բրենդով ներկայացնում են Հայաստանը և հայկական պրեմիում դասի արտադրանքը ամբողջ աշխարհին, դրանով իսկ ճանաչելի դարձնելով հայ ավանդույթները և մշակույթը։ Իսկ ձեր տպավորություններով այսօրվա երեկոյի հետ կապված ու ինչքանով էր կարևոր ձեզ համար այսօրվա մրցանակը։ Պարտավորեցնող էր, եւ եթե բնությունը նորից ինձ թույլ տա այսպես ապրեմ, ինչպես ապրել եմ անցածի 90 տարին, դարձյալ կշարունակեմ աշխատել նույն առույգանությամբ, նույն ձևով, ինչպես աշխատել եմ առ այսօր։ Ամանակարգը մեջ լավագույն ներդրումային ծրագիր ամանակարգներ տնտեսյա մեջ, որը իսկապես եւ ոգեւորող է եւ պարտավորեցնող, որովհետեւ բավականին բարդ աշխատանք ենք տարել այս ուղությամբ եւ էկոնոմիկայի նախարարության գործուն ջանքերով իդեմս նախարար պարոն Քերոփյանի կարողացանք կյանքի կոչել այս պրոյեկտը, որ իրապես Հայաստանի տնտեսության համար շատ նոր ճյուղ է քիմիական արդյունաբերության եւ շատ հեռանկարային։ Շատ ուրախացնում են, հատկապես երբ որ կին գործարարներ են գնահատվում, որովհետեւ կա կարծրատիպ, որ կանայք բիզնեսում այդքան էլ հաջողակ չեն, քանի որ շատ խոչընդոտներ են հաղթահարում եւ նմանատիպ միջոցառումները օգնում են հասկանալու, որ գնահատողը մեկ է գնահատում է։ Ես զբաղեցնում եմ բավականին հետաքրքիր ոլորտ, որտեղ որ նման մրցանակաբաշխությունները, նման ճանաչողությունը, նման միջոցառումները շատ կարևոր են։ Ես կարծում եմ, որ շատ կարևոր է հատկապես կանանց համար, որովհետև չնայած որ մենք գործարար կանայք ենք, բայց մենք սիրում ենք գնահատված լինել, և սա յուրահատուկ ձևով սիրո արտահայտման միջոցառում է։ Արժանացել եմ կին ոսկեկոտ մրցանակի, մրցանակաբաշխությունը կազմակերպված է հանրային վարկանիշի կողմից և տպավորություններս, այսպես ասեմ, սպասելիքներս արդարացված են։ Այսօր շատ քիչ են հանդիպում ճաշակով հովանդակային միջոցառումներ և ես շատ տպավորված եմ և կազմակերպչական աշխատանքով և դիզայնով և այն ընտրությամբ, որը կատարել է հանրային վարկանիշը։ Մրցանակս եղել է Հայաստանում էսթետիկ բժշկության մեջ որպես առաջատար մասնագետների ցանկում ոսկեկոտ մրցանակը։ Որպես բժիշկ կարող եմ ասել, որ ցանկացած մրցանակ բժշկին շատ մոտիվացնում է և շատ ավելի պատասխանատվության է ենթարկում, և դու շատ ավելի պարտավորված ես լինում աշխատանքիդ մեջ, իսկ երկրորդը ցանկացած բնագավառում էլ մրցանակը միշտ մոտիվացնող է և իհարկե այն ունի միայն դրական կոչում։ Եկել եմ ստանալու շնորհավորելու Լուիզա Հակոբյանի մրցանակը, որը գտնվում է Ֆրանսիայում, այնտեղ կատարում եմ մեծ գործունեություն, հայանպաստ գործունեություն, ունի նկարչական խմբակ, երեխաները մեծ սերմանում են մեր հայ արվեստը,
Հայ արվեստի հետ միասին նաև ինքն է մասնակցում ստեղծագործական աշխատանքների և մեզ համար հպարտություն է, լինելով մեր ուսանողը, ես եղել եմ իր դասախոսը։ Ես արժանացել եմ լավագույն կին բժիշկ մարզի զարգացման ոլորտում, այսինքն Շիրակի մարզում, կոնկրետ Գյումրի քաղաքի բժիշկ ռադիոլոգ եմ, արդեն 30 տարի է ես այդ ոլորտում, եղել եմ բազմապրոֆիլ, նույնիսկ հիմնադիշ գործունեություն ծավալող մասնագետ։ Արժանացել եմ տարվա լավագույն կին գործարար մրցանակին, ինչն ինձ համար շատ մեծ ուրախություն է, այսինքն այն գործողությունը, որ ես կատարում եմ, ճիշտ ուղու վրա եմ և լավ եմ կատարում։ Տպավորությունները բնականաբար շատ հաճելի է, չէի սպասում, որ տարվա լավագույն կին գործարարը լինեմ, շատ հաճելի, մի քիչ երևի թե հուզված եմ, ինչն անսպասել էր իրականում։ Ոսկե կոտ, կոչում, կին, կակ լուրշը բիզնեսվում են տիպա 2023 կոտրը։ Շատ մոտիվացող է, որովհետև ես, ու դլեմ նյոժը ծել, շտով չավարտել իմ այս գործնեությունը և հայ կնոջ և հայ նազանքը Մոսկվայում ավելի իղ ճանաչել դասնելավ։ Բրենդը իրենից ներկայացնում է հակալերգիկ պրոդուկցիա, ամեն ժողովրդված է մեր սրահում մարդկանց առողջության հետ կապված, մեր գործունեության մեջ ներառված է սպասարկում, ուսուցում և վաճառք։